Ողջույն, եթերում զինուժն է, մենք ամփոփում ենք շաբաթը։ Առաջարկող բանակային թեմաների մասին նախամարոտ։ Մեկնարկել է ձմեռային զորակոչը, զինակոչիկների առաջին խմբերն արդեն մշտական տեղակայման վայրերում են։ Մարզի եղբայրներ, որոնք բարձր տրամադրությամբ մեկնում են զինվորական ծառայության, Օհանյաններին հավաքակայան է ուղեկցել զինուժի թղթակիցը։ Եվ հանրապետության նոր դիրքերն ամրացվում և կահավորվում են, զինուժը շրջել է հարավարևելյան նոր գծված սահմանով։ Հանրապետությունում այս շաբաթ մեկնարկեց ձմեռային զորակոչը։ Իհարկե այս մեկը նախորդներից էականորեն տարբերվում է, առաջին հերթին պատերազմով պայմանավորված։ Այդուհանդերձ գործընթացն իրականացվում է ճշգրտությամբ և ամբողջ ծավալով, և նույն ժամանակ սա վերածննդի բանակի վերակարգավորման նոր սկիզբ է դառնալու։ Հայկական բանակը կրվեց պատերազմում, արեց անհնարինը, պայքարեց մինչև վերջ։ Այս մասին վկայող սխրանքներն ու հերոսապատումները քիչ չեն։ Ուստի սա այն բանակն է, որը չի կարող ինչ-որ կետի վրա կանգ առնել։ Եվ զորակոչն էլ լավագույն հնարավորությունն է մեր կայացած զինուժի առաքելությունը շարունակելու համար։ Ձմեռային զորակոչի առաջին մասնակիցներն են վերջին հետազոտություններն անցնելիս։ Զինակոչիկներից մեկն էլ մուշեղն է, անձնական գործն են աչքի անցկացնում ու այդ ամենն ամբողջացնում հավելյալ բժշկական ստուգումների արդյունքներով հայրենիքի ապագա պաշտպանի առողջական վիճակին վերաբերող ևս մի քանի կարևոր ու պարտադիր հարցերով։ Բժշկական ստուգումները անցած, սաղ նորմալ էր, ասացին դրսում սպասեք, հսա անվանական չկլինի, կտանենք։ Հաջորդ կանգառն էլ տարածքային ստորաբաժանման ղեկավարի աշխատասենյակում է, մուշեղին ու մյուսներին ուղված ավանդական մաղթանքով։ Զորակոչիկների հետ պատերազմյան տրամադրությունը ուղի համեմատական է հայրենիքի պաշտպանության գործին զինվորագրվելու ցանկությանն ու պատրաստակամությանը, մուշեղը ևս բացառություն չէ։ Ծառայությունը կարևոր է տղու համար, պատերազմից հետո մարտական եմ տրամադրված, այն տրամադրությամբը մեթում, որ պիտի սաղ լավ լինի, պիտի պաշտպանենք մեր հողերը։ Զորակոչային նույնպիսի տրամադրություն է մուշեղին ճանապարելու եկած ծնողների ու մյուս հարազատների մոտ, թե պատերազմից առաջ և թե հետո հայրենիքին պատվով ծառայելը ամփոփող հրամայական է, ընդգծում է զինակոչիկի մայրը հերթական հարցից հնչող սպասելի պատասխանով։ Կասեք, ինչ տրամադրությամբ եք ճանապարհել ձեր տղային։ Շատ ուրախ, շատ հպարտ, որ դարձա զինվորի մայր։ Չգիտեմ, այդ հպարտությունը ճիշտ է, ներքին հուզմունք կա, հանուն հայրենիքի է գնում, մտածի, որ մեր համար է, մեր բոլորի համար է գնում։ Ամենաառաջին ակտիվիստներից է եղել ինքը, ճիշտ է, անչափահասեր, բայց եկել էր դիմում էր տվել, որ գնար պատերազմ, չընդունեցին, հետ ուղարկեցին իրեն, ինքը ոգևորված գնում է, Աստված իր հետ, անփորձան գնան, անփորձան հետ գան։ Հայրենիքի ապագա պաշտպանների շարքում քիչ չեն նաև արտերկրից եկած երիտասարդները։ Ֆրանսիայից եմ եկել, չէի, եկել եմ, որ ես էլ իմ պարտքը տամ հայրենիքին։ Իր ցանկությամբ ու նախաձեռնությամբ հայրենիքի կանչով Արթուրը Հայաստան է եկել պատերազմի օրերին, ասում է, պարտավորված է զգում հերոսաբար կրված տղերքի առաջ, այդ գաղափարով էլ առաջնորդվելու ու ծառայելու է բանակում։ Ընտանիքից հետո երկրորդ բանը արդեն հայրենիքն է, էլի, շատ լավ եմ ծառայելու, որ համ ծնողներս, համ ազգը հպարտան է։ Արթուրի զինվորագրման որոշումը նաև մայրն է ողջունել ու քաջալերել։ Իմ տրամադրությունն էլ է շատ լավ, ոնց ճանապարհենք, այտենց դիմավորենք, ասել են, որ դու խտեղը չնեղվես, ամեն ինչ լավ կլինի։ Ուրախ ճանապարհում ենք, որ ուրախ գնա, առողջ հետ գա։ Մինչև հավաքակայան հասնելը, սակայն ապագա զինվորների նոր հերթափոխը ևս մեկ կանգառ ունի, հոգևորականի օրհնություն է ստանում եկեղեցում խաղաղության համար հնչող միասնական տերունական աղոթքով։ Այստեղ էլ զորակոչիկները ստանում են օրհնված աղոթագրքերը և փոքրիկ ծանրոցները վարչական շրջանի ղեկավարի անունից, որվա խորհուրդն ու բարեմաղթանքներն էլ ամփոփում է զորակոչային և զորահավաքային համալրման ծառայության տարածքային ստորաբաժանման ղեկավար գնդապետ Հակոբջանյանը։ Հետ պատերազմյան տրամարությունը բոլոր նորակոչիկները գիտակցում են, ուժեղ կամքով մեկնում են բանակ, տրամարությունները շատ բարձր։ Եվս մի քանի ակնթարթ և զինակոչիկների ավտոբուսը շարժվում է հանրապետական հավաքակայան։
Զորակոչային ընթացակարգն այստեղ ամփոփող է։ Զինակոչիկներին դիմավորում են ուղեկցում ջերմաչափման եւ արյան նմուշարման հետազոտությունների, կորոնավիրուսային հակամարմինների առկայությունը ստուգելու նպատակով։ Արյան փորձաքննությունը կատարվում է հենց տեղում, կասկածելի արդյունքի դեպքում զորակոչիկը արագ մեկուսացվում է եւ անցնում ՊՇՌ թեստավորում՝ վարակի առկայությունը հաստատելու կամ հերքելու համար։ Հետազոտությունը արյան վերցնելու պահից 50 րոպեի ընթացքում պատասխանը լինում է պատրաստ։ Անհրաժեշտության դեպքում կատարում ենք նաև էքսպրես ՊՇՌ հետազոտություն, որը ժամանակի առումով տևում է 20-30 րոպե։ Բուժզննության փուլերն այսքանով չեն ավարտվում։ Պարտադիր հետազոտություններից է նաև կրծքավանդակի ֆլյուորոգրաֆիան եւ մարմնազննությունը։ Ցանկացած գանգատ ուսումնասիրվում է առողջական խնդիրների հայտնաբերման դեպքում, կազմակերպվում է նաև նրանց նեղ անհրաժեշտ գործիքային հետազոտություններ, անհանգստացնող առողջական խնդիրներով զորակոչիկներ այս պայդրությամբ չեն ունեցել։ Հաջորդիվ զորակոչիկները անձնական համարներով անվանապիտակներն են ստանում, որոնց էլ ավելանում է դասակարգման տարբերանշանը։ Ըստ դրա էլ զինակոչիկը մասնակցում է վիճակահանությանը, համապատասխան թմբուկից ընտրելով զորամասի համարը։ Հովանես Պարաշյան, Ֆելիկս Շախտոյան, Զինուշ։ Զորակոչի առաջին մասնակիցների հետ նույնիսկ կարճատև զրույցից կարելի է արդեն պատկերացում կազմել, թե ինչպիսի տղաներ են համարելու մեր բանակը։ Համոզված կարելի է պնդել, նրանք ավագ եղբայրների գործի արժանի շարունակողներն են, սահմանի անվտանգության նոր երաշխավորները։ Մեր հաջորդ ռեպորտաժը Օհանյան եղբայրների մասին է, որոնք բանակ են մեկնում մեծ պատրաստակամությամբ եւ աչքի ընկնելու ձգտումով։ Սա այն է, ինչ անհրաժեշտ է մեր պաշտպանական համակարգին իր սրբազան առաքելության ճանապարհին, պատմում է Ներսես Իվանյանը։ Մրցանակային առաջին տեղ, երրորդ, տենց Գոր եւ Լևոն եղբայրները իրենք էլ արդեն չեն հիշում, թե քանի անգամ են ջյուդոյի մրցաշարերում զբաղեցրել առաջին տեղերը։ Փոխարենը վստահ են, ձեռքբերված ֆիզիկական ուժն ու դրանից փոխանցվող վստահությունը մեկ անգամ չէ, որ իրենց օգնելու են ծառայության ընթացքում։ Սպորտը շատ բան տվեց էլի մեր կյանքում, հիմնականում այդ մեր համեստությունը, չգիտեմ, հանգստությունը մի քիչ ինչ-որ առնում է, այդ մեր ուժը ցույց տալը, ինձ թվում է հիմնականում այդ սպորտից է էլի գալիս։ Զորակոչին նախորդող օրը տանը հարազատային շրջանում անցկացնող զույգ եղբայրները անկեղծանում են, բանակ են գնում մեծ պատրաստակամությամբ ու բարձր տրամադրությամբ։ Ես շատ դրական եմ տրամադրված, գնում եմ ծառայեմ իմ հայրենիքին, թեկուզ իմ աստված չանի, ինչ-որ նորից սկսվի այս ամեն ինչը, հաստատ պատրաստ ենք ամեն ինչ էլ անել մեր հայրենիքի համար։ Տղաները նկատում են, մարտական գործողություններին մասնակցել, ծանր վիրավորումներ են ստացել նաև իրենց մտերիմ ընկերները։ Այդքանով հանդերձ, նրանց հետ զրուցելիս ամեն անգամ հիացել են մեր զինվորների ոգով ու հայրենիքը ամեն գնով պաշտպանելու անզիջում վճռականությամբ։ Ծախ պատմում ասում, միշտ դուխով ենք եղել, որ չենք տվել մենք մեր հողերը, մեր համար իրենք օրինակ են, որ դուխները չեն գցել, միշտ կանգնած են եղել, չեն նահանջել ու փորձել ենք նմանվել ինչ-որ չափով նաև իրանց օրինակով մենք է ծառայենք։ Պատրաստականություն միշտ է եղել, մեր մոտ էլ է եղել, նույնիսկ գնացել ենք, դիմել ենք վայան կամատ, մերժել են, ասել են ձեր տարիքը չի, սպասեք ձեր զմերված զորակոչին կգա, կգնաք, ամեն ինչ լավ կլինի։ Շուտով մեզ միացավ նաև զորակոչի եղբայրների մայրը, Տիկին Էլիզան։ Մեծացել են, հասունացել են, այն փոքրիկ բալիկները չեն, որ մամայի խնամքի կարիք ունենան արդեն։ Օրանց երկու զավակներին էլ բանակ ճանապարող, հուզմունքն ու շփոթմունքը տակցնել փորձող մայրը խոստովանում է, թե ինքը, թե այս պահին ծառայության մեջ գտնվող ամուսինը 18 տարի շարունակ իրենց ու զավակներին նախապատրաստել են այսօրվան, կասկածի տակ չդնելով բանակի ծառայության դերը հայրենիքի պաշտպանության եւ հարատեւման գործում։ Մենք բոլորս է գիտակցել ենք, որ մեր հայրենիքը միշտ պիտի լինի, բանակը միշտ պիտի լինի, հայրենիք երեխաները պիտի գնան պաշտպանեն արդեն քանի տարիներ արդեն շարունակ պիտի մեր տղաները գնան, որ պաշտպանեն հայրենիքը։ Ինչ վերաբերում է զորակոչին նախորդող վերջին երեկոյին, ապա եղբայրները որոշել են այն անցկացնել հայրենի օջախում, մտերիմների ու հարազատների շրջանում։ Որոշել ենք ընտանիքի հետ լինենք երեկոյան, ընթրիկ ընտանիքի հետ,
վերջին օրն է վերջի վերջը, ընտանիքիս հետ անցկացնեմ, հենա քույրիկս ամուսնացած եկել է, մեր կողքին ելնի, որ վաղը արդեն ընտանիքի բոլոր անդամներով ճանապարհեն ու գնանք մենք մեր ծառայության էլի։ Վաղ առավոտից արդեն զորակոչային ամալերման ծառայության ստորաբաժանումները մարդաշատ էին, լինի ընկեր թե ազգական, բոլորը փոխանցում էին իրենց մաղթանքները, ոգևորում ու ճանապարհում էին բանակ մեկնող տղաներին։ Այստեղ են նաև Օհանյան եղբայրները։ Տարածքային ստորաբաժանման աշխատակիցները մեկ անգամ ևս չափում են նրանց ջերմությունը, վերստուգում անձնական գործերը, մաղթում են բարի ու արգասաբեր ծառայություն։ Բաքում հանդիպեցինք նաև զույգ զավակներին բանակ ճանապարհող հպարտ հորը։ Կարծես թե մեկ օրվա մեջ մի անգամից հաս ունացած լինեմ, որտեվ լրիվ այլ երեխեք են, ինչ երեկեր եւ ինչ այսօր է։ Զորակոչիկների հայրը չի կասկածում, իր տղաները լինելու են օրինակելի ու կարգապահ զինվորներ, ծառայելու են պատվով, վերադառնալու են պարքով, այլ կերպ չի կարող լինել սպայական ընտանիքում ասակարած տղաների պարագայում։ Ինքս ոստիկանության սպայ եմ, իմ հայրը նույնպես ներքին գործերի նախարարության սպայ է եղել, իրանց պապիկը Հայաստանում հակաօդային պաշտպանության հիմնադիր սպաներից մեկն է, այնպես որ իրանք մանկուց ծնված օրվանից համազգեստ են տեսել տունը եւ վստահ եմ, որ այդ դաստիարակությունը այն ինչ որ իրանք տեսել են, իրանց վրա դրական ազդեցություն է թողել եւ իրանց պարտքը վստահ եմ, որ ամբողջությամբ անմնացորդ հայրենիքին նվիրած անփորձանք վերադառնալու են հարազատ օջախ, վստահ եմ դրանում։ Շուտով եկավ հրաժեշտի պահը, բոլորը շտապում են գրկախառնվել եւ փոխանցել վերջին հորդորները։ Տղեկ, անփորձանք ծառայություն, Լևոն, գոր, ոնց գնում եք, տենց էլ վերադառնաք։ Հաջողություն, գնացեք, դավայ։ Եվս մի ակնթարթ եւ ավտոբուսը ծափողջյունների ներքո ուղղությունը վերցնում դեպի հանրապետական հավաքակայան։ Մեր բանակը համալրելու, հայրենիքը պաշտպանելու պատրաստ հզոր ու պատվախնդիր տղաների նոր հերթափոխով։ Ներսես Սիվանյան, Ֆելիքս Շախտոյան, Մնացական Եփրիկյան, Զինուշ։ Ինչպես նախորդ տարիներին, այս անգամ ևս զորակոչի ընթացքում հարցեր եւ խնդիրներ են առաջանում, ինչպես վիճակահանության, այնպես էլ որոշակի առանձնահատկությունների վերաբերյալ։ Դրանց պատասխանները ստանալու ակնկալիքով Զինուժի տաղավարում մեր գործընկեր Զավեն Մաթևոսյանը հյուրընկալել է Պաշտպանության նախարարության զորակոչային եւ զորահավաքային համալրման ծառայության պետ գնդապետ Արմեն Ավթանդիլյանին։ Զավեն, խնդրեմ, եթերը ձերն է։ Բարի երեկո։ Զինուժի տաղավարում այսօր իմ հյուրն է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զորակոչի եւ զորահավաքի համալրման ծառայության պետ գնդապետ Արմեն Ավթանդիլյանը։ Բարի երեկո, պարոն գնդապետ։ Բարո ձեզ։ Մեկնարկեց 2021 թվականի առաջին զորակոչը։ Նախորդ տարվա Արցախյան լայնամասշտաբ պատերազմից հետո սա առաջին զորակոչն է շուրջ 3 ամիս անց։ Ինչ խնդիրներ առաջ բերեց պատերազմը եւ առասարակ ինչպես է ընթանում բանակի համալրման գործընթացը։ Ասեմ, որ դերևս կառավարության որոշմամբ նախատեսված ժամկետը դա համապատասխանում էր պատերազմի ամիսների հետ։ Մենք այդ ընթացքում դադարեցրել ենք նախապատրաստական աշխատանքները։ Ուզում եմ իրազեկեմ բոլորիդ, որ զորակոչը բուն միայն համալրումը չէ։ Բոլոր տարածքային ստորաբաժանումները զորակոչի ենթակա մեր զորակոչիկներին անց են կացնում բժշկական զնություն, դրանք ամբուլատոր պոլիկլինիկական հաստատություններում, պահպանելով COVID-19-ի հետ բոլոր միջոցառումները, սահմանափակումները։ Բոլոր զինակոչիկները ներկայացել են տարածքային ստորաբաժանումներ, անց են կացրել բուժ զնություն ամբուլատոր պոլիկլինիկական հաստատություններում, այնուհետև զինվորական կոմիսարիատների բժշկական հանձնաժողովներով անցնելուց հետո այն զինակոչիկները, որոնք ունեն առողջական խնդիրներ, նրանք ուղեգրվել են կառավարության որոշման համապատասխան հիվանդանոցներ հետազոտում անցկացնելու։ Այնուհետև դրանից հետո, եթե զինակոչիկը հետազոտումը ավարտելուց հետո ներկայանում է զինկոմիսարիատ եւ ակտը դա պիտանի է, ճանաչում է պիտանի, ընդգրկում է խումբ եւ զորակոչում է բանակ։ Իսկ որոնք ունենում են առողջական խնդիրներ, աշխատում է կենտրոնական բժշկական հանձնաժողովը, կենտրոնական բժշկական հանձնաժողովը դա համալրված է առողջապահության նախարարության բժշկական հաստատության մասնագետներով, ընդհանրապես զինվորական կոմպոնենտը համված է առողջական խնդիր որոշելու հետ, դա տրված է միայն առողջապահության նախարարության ենթակա բոլոր աշխատողներին, բժիշկներին, մասնագետներին, նրանք որոշում ընդունելուց հետո, եթե պիտանի է ճանաչում զինակոչիկը, ընդգրկում է խումբ եւ զորակոչում է բանակ։ Իսկ պարոն գնդապետ, վիճակահանության փուլում այդ գործընթացում որևէ փոփոխություն եղել է, թե ոչ։ Տարածքային ստորաբաժանումները բոլորը
միացված են հանրապետական հավաքականի, որպեսի ծնողները, զինակոչիկները հեռավոր մարզերից չայցել են Երևան, նաև սոցիալական խնդիրը լուծվել է այդտեղ, ճանապարհածախս մնալու կան հեռավոր տարածաշրջանից եկող զինվորներ, որոնք մեկ օր մնում են հավաքականում, այնուհետև հաջորդ օրը համապատասխան գործողություններ կատարելուց հետո անց են կացնում վիճակահանություն։ Վիճակահանությունը տարածքային ստորաբաժանումներում իմ կողմից տրված համապատասխան ցուցում բոլոր տարածքային ստորաբաժանման ղեկավարներին միջև վիճակահանության սկսելը, վիճակահանության կարգը պաշտպանության նախարարի հրամանը ներկայացնում են ծնողներին, բացատրում են, որ զինակոչիկը ոնց է վիճակահանվելու, այնուհետև հանրապետական հավաքականում սկսվում են վիճակահանության աշխատանքները, որոնք օնլայն հետևում են նաև բոլոր տարածքային ստորաբաժանումներում։ Վիճակահանության ավարտից հետո, եթե հարցեր են առաջանում ծնողների մոտ, մեր զինակոչիկների, համապատասխան պատասխանատու սպան պատասխանում է բոլոր ծնողների հարցերին, ավարտելուց հետո շնորհակալություն է հայտնում եւ բարի ծառայություն է մաղթում մեր բոլոր զինվորներին, զինակոչիկներին, որոնք իրենց բարձքը կատարել են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ծառայելու ընթացքում։ Հիմնականում դա նորամուծություններ, որպես այդպիսին ասեմ, որ այս պայդրությամբ դեռևս մենք չունենք նորամուծություն, նույն տարածքային ստորաբաժանումները եւ պատերազմից հետո պահպանված են, իրենց սկզբը կա եւ վիճակահանությունը կատարում են նույն սկզբունքով Պաշտպանության նախարարի հրամանի համապատասխան։ Ծնողները, ինչպես նախորդ զորակոչերին, հենց տեղում տեսնում են, թե իրենց որդիները որտեղ են ծառայելու։ Ճիշտ այդպես, ծնողները բոլորը հետևում են այդ գործընթացը, եթե լինում է ծնող, որ չի մասնակցում, մենք զգուցեմ նաև, որ այդ բոլոր գործընթացը դրանք ձայնագրվում են և պահպանվում են։ Կարող է ծնողը չի մասնակցել և հետագայում հարց առաջանում իմ երեխան որտեղ վիճակ անվել, համաձայն է կամ համաձայն չէ վիճակահանության հետ, մենք այդ նկարած բոլոր կադրերով հետ ենք տալիս, ծնողին իր երեխայի վիճակահանությունը ցույց ենք տալիս, ինքը համոզվում է իր տղան որտեղ է վիճակահանության միջոցով զորակոչվել եւ այդքան։ Պարոն Ավտանդիլյան, կարծում եմ պատերազմը նաեւ հոգեբանական ազդեցություն է թողել նորակոչիկների եւ նրանց ծնողների ու հարազատների վրա։ Կան արդյոք զորակոչից խուսափողներ եւ ինչ աշխատանքներ են տալվում նրանց հայտնաբերելու եւ զորակոչելու համար։ Այս պայդրությամբ մենք ունենք թվականակ, X թվականակ, որ պետք է ներկայանան զորակոչի նախապատրաստական աշխատանքի։ Համեմատած բոլոր նախկին զորակոչերի հետ, 4 զորակոչերի ես ունեմ արդեն համեմատական, ասեմ, որ այս զորակոչին ավելի շատ մարդ են ներկայացել, այսինքն խուսափողների քանակը իմ մոտ շատ նվազել է։ Դա նաև գալիս է մեր զինվորների և ծնողների ըմբռնումից։ Արդեն իսկ առաջին 2 զորակոչին մենք ունենք հեռավոր և մոտակա արտասահմանից ներկայացած զինակոչիկներ, որոնք թողել են նաև իրենց ուսումը, թողել են նաև իրենց աշխատանքները, ներկայացել են տարածքային ստորաբաժանում և զորակոչվել են զինված ուժեր։ Կոչ կանեմ այն զինակոչիկների ծնողներին, որոնք ինչ-ինչ պատճառներով խուսափել են նախանցած զորակոչերից, կարող են մինչև մարտի 31-ը վերադառնալ, մինչև վերադառնալը նաև հայտնում են տարածքային ստորաբաժանման ղեկավարներին, որ զինակոչիկը կոնկրետ Մոսկվայից կամ հեռավոր կամ մոտակա արտասահմանից ինչ ռեսով վերադառնում է Հայաստանի Հանրապետություն։ Մենք համապատասխան ռազմական ոստիկանության և ոստիկանության մարմինների հետ փոխհամագործակցված դիմավորում ենք զինակոչիկին և կուզեմ իրազեկեմ, որ ոչ մեկի նկատմամբ այլ որոշում չի ներում, եթե զինակոչիկը պատրաստ է ծառայել զինված ուժերում։ 2-3 օրվա ընթացքում առողջական վիճակը որոշելով, եթե չունի առողջական խնդիրներ, զորակոչում ենք բանակ և քրեական գործը կասես դադարեցվում է, ոչ մի հետապնդում չենք իրականացնում։ Եթե կննեն մարդիկ, որ ցանկություն կհայտնեն վերադառնան, մենք պատրաստ ենք և ցուցում կտան տարածքային ստորաբաժանման ղեկավարներին, կհամագործակցենք ծնողների հետ և զինակոչիկներին հետ վերադարձնելով կզորակոչենք առանց խոչընդոտների։ Թեև 2021 թվականի առաջին զորակոչը նոր է սկսվել, այնուամենայնիվ կարող ենք որևէ կանխատեսում անել, ինչ սպասելիքներ ունենք զորակոչի ավարտին, արդյունքները ինչպեսին կլինեն։ Արդյունքները նախատեսված պլանով բոլոր միջոցառումները կատարվում են ավուր պատճաշ մագարտակի։ Մենք նաև կուզենամ նշեմ բաս տեքստով, մենք թվականակի հետ կապված խնդիր չենք ունենալու։ Խուսափողների քանակը ես նշեցի, որ շատ նվազել են, ես հույս ունեմ, որ մինչև զորակոչի վերջ մենք չենք ունենա նաև խուսափողներ։ Հիմնականում օգտվելով առիթից, նաև այս պայդրությամբ ունենում ենք առողջական վիճակից գանգատներ, ասեմ, որ ստեղծված է պաշտպանության նախարարին կից բողոքարկման հանձնաժողով։ Մենք նաև ուղղորդում ենք բոլոր ծնողներին, որոնք համաձայն չեն զինակոչիկի առողջական վիճակի հետ, ուղղորդում ենք համապատասխան հանձնաժողով, հանձնաժողովները աշխատում են, ընդունում են դիմումները, համեմատում են հետազոտման ակտերը, զինակոչիկի առողջական վիճակը, եթե լինում է տարաձայնություններ ակտի և զինակոչիկի հիմնական
իրական վիճակից նաև միջնորդում են մեզ, ուղարկում են կրկնակի հետազոտման, այնուհետև նորից կենտրոնական բժշկական հանձնաժողով վերջնական որոշում ընդունելու։ Այսքանը, պարոն Գնդապետ, շնորհակալ եմ, մաղթում եմ ձեզ անխափան ծաղուն զորակոչ։ Ես էլ եմ շնորհակալ, օգտվել եմ առիթից մեր բոլոր զինակոչիկներին, բարի ծառայություն եմ մաղթում, ամփորձանք ծառայեն բոլոր հետ վերադառնան իրենց ընտանիքներին, շնորհակալություն։ Ինչպես Զինուժի տաղավարում այսօր իմ հյուրն էր Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զորակոչի և զորահավաքի համալրման ծառայության պետ Գնդապետ Արմեն Ավթանդիլյանը։ Կհանդիպենք։Թվարկման այս հատվածում առաջարկում եմ ծանոթանալ անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի շարք կարևոր իրադարձությունների համառոտ և մեկ տեսաշարով։ Փետրվարի 8-ին Պաշտպանության նախարար Վաղար Շաքարությունյանը հանդիպել է վերջին պատերազմում անհայտ կորած զինծառայողների ծնողների և մյուս հարազատների հետ։ Նախարարը ներկայացրել է մարտերի տարածքներում որոնումների ընթացքը, նշել, որ դրանց արդյունքների մասին տեղեկատվությունը պարբերաբար հրապարակվում է, շարունակվում է նաև նույնականացման գործընթացը։ Վաղար Շաքարությունյանը տեղեկացրել է, որ պաշտպանական համակարգում իրականացվում են անհրաժեշտ բոլոր գործողություններն անհայտ կորածների գտնվելու հնարավոր վայրերի մասին տվյալները հավաքելու, համադրելու, քարտեզագրելու և գործընթացն առավել արդյունավետ կազմակերպելու ուղղությամբ։ Փետրվարի 10-ին նախարար Հարությունյանն ընդունել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում հրադադարի ռեժիմի վերահսկման նպատակով տեղակայված Ռուսաստանի խաղաղապահ զորախմբի հրամանատար գեներալ լեյտենանտ Ռուստամ Մուրադովին։ Նախարարը շնորհակալություն է հայտնել Ռուստամ Մուրադովին գերիների փոխանակման գործընթացում ակտիվ դերակատարման, անհայտ կորածների որոնումներին աջակցելու համար և գոհունակությամբ նշել խաղաղապահ զորախմբի գործունեության արդյունավետությունը։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարն անդրադարձել է փոխգործակցության մի շարք հարցերի և այդ առնչությամբ ներկայացրել իր դիտարկումները։ Ընդգծվել է ձեռք բերված պայմանավորվածությունների պահպանման համար իրականացվող քայլերի շարունակականության անհրաժեշտությունը։ Փետրվարի 10-ին Եռաբլուր զինվորական պանթեոնում հարգանքի տուրք մատուցվեց Արցախյան պատերազմում հերոսաբար զոհված Լևոն Սարգսյանի հիշատակին։ Մայոր Սարգսյանը զինված ուժերում էր 2008 թվականից։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանն ավարտելուց հետո ծառայությանը նշանակվել պաշտպանության բանակում, 2016-ից ծառայում էր խաղաղապահ ուժերի բրիգադում, որի կազմում էլ առաքելության է մասնակցել Աֆղանստանում։ Սեպտեմբերի 20-ին էր տուն վերադարձել և մի քանի օր անց արդեն ռազմաճակատում էր, մասնակցում էր քարվաճառի համարմարտերին։ Հայրենիքի սահմանները պաշտպանելիս ցուցաբերած խիզախության և անմնացորդ նվիրումի համար մայոր Լևոն Սարգսյանը հետմահու պարգևատրվեց մարտական ծառայության մեդալով։ Պետական պարգևը հերոսի հորը հանձնեց խաղաղապահ ուժերի բրիգադի հրամանատար գեներալ-մայոր Արտակ Տոնոյանը։ Համատեղ ծառայության ընթացքում դրսևորել է իրեն շատ բանիմաց, շատ կարգապահ, որը որ շատ կարևոր է զինվորականի հրամանատարի համար, քանզի անձնական օրինակով նա իրոք կարողանում էր իր ենթականներին դաստիարակել ու ուղղորդել դեպի քաջություն, եւ այդպես էլ եղավ, կարծես թե նրա ճակատագիրն էր։ Եվ մեր ստորաբաժանման առաջին զոհը մենք ունեցանք մայոր Լևոն Գարեգինի Սարգսյանին։ Եվ իսպանաբնակ բարերար Արման Մայլյան Արցախյան պատերազմում կատարած սխրանքների ու քաջաբար մարտնչելու համար ավտոմեքենա է նվիրել ժամկետային զինծառայող Սուրեն Գաբրիելյանին։ Շարքային Գաբրիելյանը պատերազմի օրերին առանձնակի քաջություն է ցուցաբերել իր հաշվարկի հետ տանկով ոչնչացնելով հակառակորդի 9 տանկ և 7 ՀՄՄ։ Ստացված ենք առաջի հերթին, որ տենց գնահատողն եկան։ Շատ-շատ շնորհակալ ենք մեր հովանավորին այսպիսի նվեր կատարելու համար։ Միշտ պատրաստ ենք մեր ազգին օգնելու, մեր ազգ կողը կանգնելու, սփյուռքը, ամբողջ սփյուռքն է կանգնած։ Հանրապետության արևելյան սահմանագոտին աստիճանաբար համալրվում է նոր դիրքերով և ենթակառուցվածքներով ու կահավորվում անվտանգային միջոցներով։ Հատկապես հարավային շրջաններում աշխատանքները չեն դադարում։ Մեր գործընկեր Նաիրա Համբարձումյանն է շրջել նոր կառուցվող ու կահավորվող հենակետերում, որտեղ հերթապահությունը նույնպես ոչ մի պահ չի դադարում։ Մեր զինվորները եղանակային ցանկացած պայմաններում շարունակում են հսկել իրենց վստահված սահմանը։ Ներքին Խնձորեսկում էլ պատերազմական օրերն անհանգիստ էին Արցախի հարավում ընթացող մարտական գործողությունների մասին, այստեղ ոչ թե լրահոսից էին տեղեկանում, այլ աշխատող ծանր տեխնիկայի հրետանու ձայնը գյուղի բնակիչներն անձամբ էին լսում, փորձում տարբերել հակառակորդի ու մերոնց կրակոցները, փորձում հասկանալ, թե ինչ իրավիճակ է սարերից այն կողմ, որովհետև գյուղի տղամարդիկ էլ սարերի այն կողմում էին մարտի դաշտում, ով կարող էր զենք բռնել, վարչական շրջանի ղեկավարի գլխավորությամբ կամավորագրվել ու ճակատեր մեկնել։ Եկրապայի տղերք առանձին են գնացել, կամավորները գյուղապետի հետ կամավորքում են կազմել, իհարկե մենք էլ հետներ, որպեսզի
գիտե ես զինվորական եմ եղել 2000 տիպը իսիվայի հրամանատարն եմ եղել տարածները ես անգիր գիտեմ էլի ջաբրայելից բռնած Սուրեն Բեգլարյանը դեռևս առաջին Արցախյան պատերազմի տարիներին Խնձորեսկի ինքնապաշտպանական ուժերի կազմում է կռվել 2020-ի սեպտեմբերի 27-ին առաջին կամավորներից առաջին զենք վերցնողներից մեկն է եղել Գույր առօրյա կյանքով ապրում է, մանկապարտեզը գործում է, դպրոցը գործում է, ժողովրդի իր կյանքը առօրյա կյանքով, մի քիչ է տարոտների բանի պրոբլեմներ կա, անասունների բանի տարածացնելու, մի քիչ ժողովուրդ տրանից են նեղված։ Դե չի ասեք մնացողը սովորական, դե մենք մեր զինվորները կայնած են, մեկ էլ հետները, Այսօր թեև նոր սահմանազատումներով հակառակորդից զբաղեցրած Բարձունքն ու Գյուղի վերջին տունը ընդամենը փոքրիկ ձորակն է բաժանում, բայց բնակիչները վստահեցնում են, որևէ մեկը գյուղը չի լքել։ Ապրել են ու շարունակելու են ապրել այստեղ։ Ասում են, քանի դեռ մեր զինվորն այստեղ սահմանին է, մենք պարտավոր ենք նրա թիկունքն ամուր պահել։ Ես քշեր ցերեք ստեղ եք տղաներով, հին տղաներով առնում եք քշերվակես կմեն պոստերով, դաժե ասեք երեխոց կողքով, ի՞նչ պրոբլեմ ունեն, ի՞նչ ունեն, ի՞նչ հարցնում ա ինչ կան հնարավոր է տեղում լուծում եք։ Այդքան ճամփանացած երեխեք են, բայց այսօր էլ դուխները տեղն են։ Գյուղը տարածքային որևէ կորուստ չունի, սահմանին էլ մեր զինվորն է կանգնած։ Գյուղի բնակիչներն էլ ամեն պահի պատրաստ են կանգնել զինվորի կողքին, հարկ եղած դեպքում պաշտպանել գյուղը հնարավոր ցանկացած ոտնձգությունից։ Այս պատերազմն էլ կարելի ասած 90% մեր զինվորները արեցին այն, ինչ որ Անոնարին էլի մի խոսքով հենց ասեմ։ Այս պատերազմի որ նայում ես այս իրավիճակը ինչ կար, ինչ զենք կար, ինչ դեմ են կռվում, ում դեմ են կռվում։ Մալադեց, արեցին, ամեն ինչ արեցին։ Ավելի ուշ սահմանամերձ բնակավայրում ստացած մեր տեղեկությունը վերահաստատում է տեղի զորամիավորման հրամանատարությունը։ Պետական սահմանից ոչ մի քայլ հակառակորդը ոչ մի տեղ մեր պատասխանատվության գոտում ոչ մի տեղ, ոչ մի քայլ առաջ չի եկել ու պետական սահմանի սահմանազատման գծի վրա էլ հակառակորդի ոչ մի ստորաբաժանում տեղակայված չի։ Մեր զորքերը, ովքեր որ մարտական հերթապահություն են իրականացնում, իրենց պարտականությունները կատարում են կանոնագրքերի, կանոնադրությունների համապատասխան, սահմանամերձ բնակավայրերում ժողովուրդը բնակցություն անհանգստանալու կարիք չունի, ունենք նաև հերթապահ ստորաբաժանումներ, որոնք ցանկացած պահի կարող են արձագանքել ցանկացած ոտնձգության հակառակորդին։ Գյուղացին իր բնականոն գործունեությունով զբաղված Ներքին Խնձորեսկից դեպի տեղ գյուղ ենք շարժվում, հետո Կորնիձոր։ Բնակավայրերում խուճապ չկա, առջևում գարուն է։ Հոտ ու նախիրն արդեն իսկ դաշտ ու սարերն են տանում։ Պատրաստվում են հողագործական աշխատանքների մեկնարկին։ Որոշ հատվածներում ադրբեջանական առաջապահ ստորաբաժանումները բնակավայրերին բավականին մոտ են տեղակայված։ Վարելահողերը միջանկյալ հատվածներում են հակառակորդի դիտարկման ներքո, բայց գյուղացու թիկունքին էլ հայկական ստորաբաժանումներն են տեղակայված։ Գրակոցներ հրադադարի խախտումներ չկան։ Չէ, չեն լինում ընդհանրապես։ Իրանք իրենց նորմալ են պահում, ոչ մի ագրեսիա չենք նկատում։ Էրիկն ինքը Խնձորեսկ գյուղի բնակիչ է, պայմանագրային զինծառայող է։ Պատերազմի օրերին իր ստորաբաժանման կազմով Արցախի հարավում է եղել։ Իր առջև դրված մարտական խնդիրը գերազանց է կատարել։ Մի քանի անվրեպ խոցումներով ապահովել է մեր տղաների առաջ խաղացումն ու մարտական առաջադրանքի հաջող կատարումը։ Տրամադրությունը լավ է։ Դեսպասումները այն է, որ ես եղածը պահենք, եթե հնարավորություն լինի, այս անգամ էլ մենք առաջ գնանք։ Ալբերտն էլ տարածքի դիտարկում էր կատարում, երբ օդում նկատեց բնագծին մոտեցող հակառակորդի ուղղաթիռը։ Մի քանի վայրկյան և ճշգրիտ հաշվարկն արված էր։ Կապ տվեցին, ասին, որ օդում օդային ուժ կա, բոլորը չգիտենք ինչ անենք, դա առաջին անգամն էր, որ պետք է տեսնենք բայվու սամալյոտ կամ վերտալյոտ։ Ընկերս ասեց՝ «դու տեղ ասես, ես կխփեմ»։ Դե արդեն մեզ էլ էին խփում այդ ընթացքում, խառը խփում էին։ Ընկերս բաղ խփելու եմ, ուղղություն իրանք տվեցին մեզ, այդ ընթացքում ընկերս ճիշտ կողնորոշվեց, խոցեց առաջին ուժը, 5 րոպետո էլի կապ տվեցին, բա էլի օդում բան կա, երկրորդը արդեն մի քիչ զազուրը մեծ էր խոցելու, բայց էլի խոցեցինք,
Արան պատմում է, որ երբ սկսվեց պատերազմը, անվարան ինչ որտեղ էլ մեծ ոգևորությամբ շտապել են կանգնելու հայրենիքի պաշտպանության համար կռվող տղաների կողքին, որպես աջակցող ուժ ստորաբաժանումը շարժվել է Արցախի հարավ։ Ամենահիշարժանը եղել է հոկտեմբերի 3-ին, երբ որ մենք մեր դիտակետում դիտարկման ժամանակ հարավության կողմերին թշնամին հարձակվեց, իրանց ավտոմեքենաներով եկան, կանգնեցին եւ մենք սկսեցինք արդեն կրակ վարել իրանց վրա, դրանից հաջորդեց, որ մեր տանկիստները տանկով կրակեցին, որից հետո մի որոշ ժամանակ խաղաղվեց եւ թշնամին դեռ չառաջացավ։ Հիմա, երբ մարտական գործողություններից դրվագներ է մտաբերում, դեմքին ցավի վերհուշն է գծագրվում, բայց անմիջապես էլ ժպտում է, կարծես ինքն իրեն գոտեպնդելու համար ու ավելացնում, երբ ավարտի ծառայությունն անպայման բարձրագույն կրթություն է ստանալու։ Որոշել է ամեն ինչ նորից սկսել ու կսկսի կրթվելուց։ Գյուղացին էլ նոր գարնան հետ նոր սերմեր պահ կտա հողին, հույսը սրտում, որ բերքն այս տարի ավելի առատ է լինելու։ Այսպես են ապրում այստեղ սահմանին, սահմանն ու հողը պահելով շարունակում են ապրել, ամենքն իր բաժին կռիվը շալակած, ամենքն իր հոգում իր իսկ արժեքները վերաիմաստավորելով, ամեն ինչ նորից սկսելու վճռականությամբ։ Նաիրա Համբարձումյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ։ Մեր բազմաթիվ հայրենակիցներ 44-օրյա պատերազմի ընթացքում իրենց պայքարն ու առաքելությունն իրականացրեցին թիկունքում, հոգեպես աջակցելով եւ գոտեպնդելով թշնամուն դեմ կռվող զինվորներին։ Այդ օրերին իր մասնագիտական հմտություններով շարքում էր նաեւ նկարիչ Գևորգ Սահակյանը։ Գևորգը, որը նաև զինվորական է եւ բարդ ու պատասխանատու խնդիրներ է կատարել, այդ օրերին բազում ապրումներ է ունեցել, փորձություններ հաղթահարել եւ միայն պատերազմից շատ օրեր հետո է ի վիճակի եղել նորից ձեռքն առնել վրցին ու անցնել իր սիրած զբաղմունքին, կտավին փոխանցելով իր մեջ կուտակված հույզերն ու զգացողությունները, պատմում է Լաուրա Մամյանը։ Նկարում եմ իմ զինվորական ընկերոջ երկու որդիներին, որոնք մեր ապագա զինվորներն են։ Ապագա զինվորների դիմանկարներ պատկերող Գևորգ Սահակյանը զինված ուժերի սպայ է, մասնակցությամբ քարտեզագիր։ Զինվորականի բարդ ու պատասխանատու ծառայության հետ մեկտեղ Գևորգը նաև ստեղծագործում է, իր մտահղացումներն է կտավին հանձնում։ Ասում է, որ արվեստի ու ծառայության սահմանները թեև չեն հատվում, բայց իրար էլ չեն խանգարում, իրեն ոչ բանակից, ոչ էլ արվեստից դուրս չի պատկերացնում։ Երկուսն է սիրում եմ, ես ծառայության տեղը ծառայում եմ, մինչև սահմանված ժամը, ասենք ժամը 6-ն կամ լինում է, որ երկար, մինչև այդ ես զին ծառայող եմ, դրանից հետո նկարիչ արդեն։ Գևորգի ստեղծագործության հիմնական ուղղությունը գեղանկարչությունն է, սիրում է դիմանկարը, առաջին փորձն ինքնանկար էր, հետո արդեն բնորդների է նկարել, բացառապես կանանց։ Գևորգի խոսքով իր ստեղծագործական ոճի ձևավորման վրա մեծ ազդեցություն է ունեցել ռուս նկարիչ Վասիլի Կանդինսկին։ Այս դիմանկարների զգալի մասը երիտասարդ զինվորականը թերթերի վրա է պատկերել։ Նրա խոսքով այն ստեղծագործությունն ավելի տպավորիչ ու ինքնատիպ է դարձնում։ Պատերազմի բոլոր օրերին Գևորգը վրցինն իր ձեռքը վերցնելու ոչ ժամանակ է ունեցել, ոչ էլ ցանկություն։ Միայն իր զինվորական պարտքն է կատարել, իսկ պատերազմի ավարտից հետո փոխվել է նրա արվեստի բովանդակությունը։ Հիմա արդեն Գևորգի վրցնած դիմանկարներում նորօրյա պայքարի հերոսներն են։ Առաջինը պատկերել է հրետանավոր Ալբերտ Հովանիսյանին և Նժդեհի գաղափարագիր Արթուր Սուքիասյանին։ Իր վերջին լուսանկարնա վիրավոր գոհսպիտալում, բայց իրա դեմքից չի երևում էտի, որ ինքը ասենք ինչ վիճակում է, էլի, ինքը էլի ժպտում է։ Կապիտան Սահակյանի վրցնած հերոսների կտավները ներկայացված են նկարիչների միությունում Սուրբ Վարդանանց և Ղևոնդյանց սրբերի տոնի կապակցությամբ հայ զորականին նվիրված ցուցահանդեսում։ Իմ այս տարվա առաջին աշխատանքներն են, եւ ես մտածում եմ, որ ինձ հաջողություն են բերելու այս աշխատանքները, ինձ գրավել է իրանց հերոսական կերպարը։ Նժդեհի ու Մոնթեի հայրենասիրական գաղափարներով ապրած ու կռված հերոս Արթուր Սուքիասյանի մայրն է, արցունքները խեղդելով առաջինը որդու դիմանկարը գնահատում։ Նման է ստացվել, ամեն մեկը յուրովի է պատկերացնում։ Վաստակավոր նկարիչ Խաչիկ Աբրահամյանն էլ երիտասարդ զինվորական նկարչի դիմանկարներում հայկական բանակի ուժն է զգում։ Կուզեմ ասեմ, իր ստեղծագործության մեջ երկ կողմանի ուժ կա, և հայոց աշխարհը, և հայ զինվորը։ Գևորգ Սահակյանի խոսքով իր շատ ցուցահանդեսների շարքում այս մեկն իր համար առանձնահատուկ էր։ Կտավներում մեր բանակի հերոսներն են, մեր կողքին ապրող ու հավերժի ճամփան բռնած հերոսների դիմանկարների շարքը շարունակական է լինելու, և կապիտան Սահակյանը վստահեցնում է, ոչ միայն իր ծառայությամբ, այլև իր արվեստով է ծառայելու հայկական բանակի հզորացմանը։
Լաուրա Մամյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ. Հայ եկեղեցին, ինչպես միշտ, այսօր էլ ազգային բանակի ու զինվորի կողքին է։ Հոգևոր սպասավորները մշտապես գոտեպնդել են հայ զորականին, ինչպես նաև հարկ եղած պահին, իրենք էլ են զենք վերցրել թշնամուն դիմագրավելու և արժանի հակահարված տալու համար, ինչպես եղավ նաև անցած տարվա աշնանը։ Եվ հետպատերազմյան օրերին էլ հայ առաքելական Սուրբ Եկեղեցին արժանին է մատուցում հայրենիքի պաշտպանության համար զոհված հայորդիներին։ Նրանց հիշատակին խաչքարեր են բացվում, նոր խորաններ օծվում և աղոթքներ հնչում առաստված մեր հերոսների հոգիների խաղաղության համար։ Բանակում առաջին բաց խորանի օծման արարողակարգը միասնական տերունական աղոթքով է մեկնարկում։ Մատուռը կառուցել ենք ամբողջ մեր զորամասով, մեր զինվորներով, մեր պատերազմական գործողությունների ընթացքում մի օր չի դադարել մատուռի կառուցումը։ Միշտ այնպես մեր մեջ այսօր վստահություն կար, ուսկար ասում ենք հենց մատուռը կառուցենք, վերջացնենք, խաղաղություն է լինելու ու տենց էլ ստացվեց մատուռը վերջի քարը դրեցինք ու պատերազմական գործողությունները ավարտեց։ Զորամասի հրամանատարը առանձնակի հպարտությամբ է խոսում եկեղեցու կառուցման պատմության ու նաև ձախ կողմում ազգային հերոս գնդապետ Վահագն Ասատրյանի հիշատակին կանգնեցված խաչքարի մասին։ Զորամասի էս իրանց եմ ընդունել ազգային հերոս Վահագն Ֆելիքսի Ասատրյանն է։ Զորամասը որ ընդունում է Իրանից, նպատակ կար, որ կառուցվեր այդ մատուռը, ուղղակի ժամանակի առումով չէր ստացվել։ Ու տենց մենք երկու ընկեր պայմանավորվել ենք, որ ես պետքա կառուցեմ, շարունակեմ։ Շարունակեցինք, կառուցեցինք ու շատ ցավոք հարտական գործողությունների ժամանակ զոհվեց։ Հավեր զինվորների հիշատակի մեկ այլ խաչքար էլ խորանի աջ կողմում է։ Վրդանես եպիսկոպոս Աբրահամյանի խոսքով այս հոգևոր անկյունն իր խորհրդով ու բովանդակությամբ մեր սրբությունների ու արժեքների պաշտպանության, հայրենիքի զորացման և շենացման, հավատքի ու լուսավոր ապագայի կարևոր խորհրդանիշ է։ Մենք պատմությունից գիտենք, որ բանակի կողքին միշտ կառուցել են բաց խորաններ, զորքը պետք է ունենա հավատքի վայր, աղոթքի տեղ։ Մենք տեսնում ենք, որ բոլոր հենակետերում այսօր զինվորները իրենց ձեռքերով կառուցում են մատուռներ, խաչեր են դնում, որովհետև եկեղեցու հոգևոր կարիքները պետք է բավարարես։ Եվ այս առումով զորամասում ունենալ մատուռ, հոգևոր անկյուն, դա շատ է կարևորում եկեղեցու կողմից։ Այս առումով պատահական ընտրված չեն նաև խորանի անունն ու օծման օրը։ Սուրբ Վարդանանց եկեղեցու բացումը Վարդանանց տոնի նախորեին է, իմացյալ մահով հայրենիքը պաշտպանած հերոսների սխրանքով ներշնչվելու, հայ ժողովրդի հարատևության խորհուրդը կերտելու պատգամով ու բովանդակությամբ։ Նորից մեր Վարդանանքներ է սկսվում, Վարդանանց պատերազմներ է տեղ ունենում, և վերջի պատերազմը նույնն էր դա վկայում, որ բոլորը ներկա էին այդ պատերազմում, զինվորը, բանակը չի պարտվել այս պատերազմում, բանակը և զինվորը իր առաքելության մեջ ճիշտ էին և նպատակային իրենց առաջադրանքը կատարել են։ Եվ այս առումով կարծում եմ, որ եկեղեցին և բանակը մշտանման և մշտանորոգ ներդաշնակ կյանքի մեջ են։ Ես Աստուտոնա ամեն անգամ մտնելուց խնդրում եմ երկրի խաղաղություն։ Իմ համար շատ լավը, որ մենք այստեղ ունենք նման տեղ, որ կարողանամ մտնեմ, աղոթեմ, որ զինվորները մեր հայրենակիցները ապահով լինեն։ Մեր զոհված զինվորների, մեր զոհված սպաների համար միշտ ամեն օր միրազնակազմին ուղեկցենք այնտեղ աղոթելու, մոն վարելու, նրանց հիշատակը վարպայելու համար, որովհետև իրանք զոհվել են մեր վաղվա օրվա համար։ Խաղաղության ու հավատքի գինը Վարդան ու Գևորգը լավ գիտեն, այդ հզոր հավատքով են մարտնչել նաև Արցախյան վերջին պատերազմում։ Մենք կարվել ենք զուտ մեր հայրենիքի, մեր հողի, մեր տա, մեր ընտանիքների, մեր ենթակա զինվորների համար։ Մենք մեր գործողությունները, մեր հողը պահել ենք, մեզ տված խնդիրը մենք կատարել ենք, մեր
կատարել ենք այն հասկացությամբ, որ մենք ունենալու ենք ապագա, եկող, կառուցող ապագա։ Օգնում ենք այս քաջվարը։ Մեր հայրենիքի պաշտպանների հզոր հավատքն առաստված իր մեջ է ամփոփում նաև զորամասին ընծայաբերված Սուրբ Խաչվառը, որպես գալիք հաղթանակների խորհրդանիշ։ Այս և մյուս հոգևոր մասունքների օծման արարողակարգն էլ եզրափակվում է ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությունն ու պատգամը ներկաներին փոխանցելով և զորամասի հրամանատարին Սուրբ Ներսես շնորհալի պատվո բարձր շքանշանը հանձնելով։ Հովանես Պարաշյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ։ Հանրապետության տարբեր ուսումնական հաստատություններում շարունակվում են հայրենիքի համար կրված և նահատակված հերոսների ոգեկոչման արարողությունները։ Այս միջոցառումների ընթացքում հնչում են մեր հերոսների գործած բազմաթիվ սխրանքների մասին տարբեր պատմություններ և դրվագներ։ Եվ հենց այս հերոսապատումներով պետք է կրթվեն սերունդները, ճանաչելով անմահների գնդի զինվորներին անուն առանուն և ոգեշնչվելով մեր օրյա հերոսների զոհաբերություններով, շարունակեն նրանց գործն ու կերտեն հայոց աշխարհի վառ ապագան։ Հայրենիք ներան էր, ինք հայրենիքից հեռացում չէր երբևից։ 40-ամյա Ռոլանդ Սարգսյանն ավարտել էր պայմանագրային ծառայությունը, երբ սկսվեց Արցախյան գոյապայքարը։ Հայրենիքին տարիներով ծառայած նվիրյալը չէր կարող ամենավճռորոշ պահին չմիանալ երիտասարդ ձինակիցներին։ Անտեսելով ընտանիքի հորդորները, նա մեկնեց Արցախ ու կռվեց մինչև վերջին շունչը։ Սիրելի ամուսին էր, հոգատար հայր, որդի, յուրահատուկ էր, տարբերվող, իսկապես չկարողացավ անմասին մնալ այս գոյամարտում։ Գնաց, հետքի նայեց։ Ռոլանդը 2003 թվականից ծառայել է զինված ուժերի հատուկ նշանակության զորքերում։ 72 հոգանոց խմբով մասնակցել է նաև ապրիլյան քառորիա մարտական գործողություններին, ապա զորացրվել, սակայն կնոջ խոսքով երբեք իրեն բանակից դուրս չի համարել։ Ապրիլյանից հետո, ճիշտ ասած, ավելի շատ երևի ծնողների հորդորով, մեր հորդորով ցանկացանք, որ մի փոքր մենք հանգիստ կյանքով ապրենք, որտեղ շատ դժվար է զինվորականին լինելը, ամեն ոգու սպասումով։ Բայց նա չէր համդարձվում, մտքով նա այնտեղ էր։ Պեյո Յավրովի անվան թիվ 131 հիմնական դպրոցում, որտեղ ուսանել է Ռոլանդը, հերոսի անունով դասասենյակ անվանակոչվեց։ Դպրոցում նրան հիշում են որպես չափազանց բարի, անսահման լավատես ու օրինակելի աշակերտ։ Ցավալի է խոսել անցյալ ժամանակով, բայց Ռոլանդ Սարգսյանը 10 տարի հաճախել է մեր դպրոց, եղել է դպրոցի աշակերտ։ Այսօր մենք ընդունում ենք իրեն որպես անմահացած հերոսի, վերջնական ու հավերժ աշակերտ բնութագրելով։ Նրա անունը կրող դասարանը դասասենյակ է դարձել, որ այսուհետ դասաժամին պատմության ուսուցիչները դասագրքերի զուգահեռ պատմության դասը տան կենթանի լեգենդի անձնական օրինակով։ Արցախյան պատերազմում Ռոլանդը եղել է ամենաթեժ կետերում, 41 օր պայքարել է, վերջին կռիվը Շուշիի համար է մղել։ Մարտական ընկերոջ խոսքով Ռոլանդն արել է հնարավորը ամեն մի մարտի ընթացքը մեր օգտին շրջելու համար։ Ճանաչել եմ Ռոլանդին կռվի երկրորդ օրվանի սեպտեմբերի 28-ից, երբ որ մեկնում էինք ռազմաճակատ, ինքը պայքարող տեսակ էր, ինքը կռվող, կռվին մասնակցող, որ իր ուզածը աներ, իր ուզածին հասներ։ Ռազմաճակատում Ռոլանդն իրեն որպես հոգատար զինակից է դրսևորել։ Կռվից վերադարձած տղաների խոսքով ամենավտանգավոր գործողություններին, ընկերների կյանքը խնայելով, միայնակ է գնացել։ Իրեն վստահված մարտական դիրքն անառիկ է պահել նաև ժամկետային զինծառայող Սիփան Մելքոնյանը։ Նրա անունով էլ Արկադի Հովանիսյանի անվան միջնակարգ դպրոցում դասասենյակ անվանակոչվեց ու բացվեց հավերժ զինվորի կիսանդրին։ Սիփանը շատ համեստ, զուսպ, միևնույն ժամանակ շատ խելացի, շատ զարգացած, ինքը անընդհատ պրպտումների մեջ էր, անընդհատ որոնումների մեջ էր ու ցանկացած բնակավարից, եթե հարց տայինք, ինքը պատրաստ էր ամենալավագույն պատասխանով պատասխանելու, և ինքը ընտրեց մանկավարժի մասնագիտությունը որպես հոգեբան։ Սիփանը զոհվել է հարաբերական խաղաղության պայմաններում 2019 թվականին թշնամու
մամու դիվերսիոն հարցակման փորձը կասեցնելիս։ Եղբոր խոսքով նա կարող էր լքել մարտական դիրքն ու փրկել իր կյանքը, բայց միայնակ մարտի է բռնվել։ Արցախյան գոյապայքարում զոհվել է այս դպրոցի ևս 4 շրջանավարտ։ Ի պատիվ անմահացած զինվորների հարազատ կրթօջախում բացվեց Փարքի անկյուն։ Ի հիշատակ նրանց, ովքեր ոչ միայն հայրենիքը սիրեցին այստեղ սովորած բանաստեղծություններով, այլև պաշտպանեցին կյանքի գնով։ Լաուրա Մամյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ։ Եթերում Զինուշներ շաբաթվա առանցքային իրադարձություններով, հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Մեր հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է, նույն տեղում, նույն ժամին։ Մնասեք խաղաղությամբ։